Եթե առողջ է կինը, ապա առողջ է ընտանիքն ու հասարակությունը։ Արդեն 15 տարի է, որ այս կարգախոսով է առաջնորդվում Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը։ 1997-ից Հայաստանում ամերիկահայ բարերար Ռիթա Պալեյանի և ազգային ժողովի պատգամավոր Հրանուշ Հակոբյանի ջանքերով ստեղծվեց Հայ-Ամերիկյան մամոգրաֆիայի համալսարանական կենտրոնը, որը 2002 թվականից վերափոխվեց Հայ-Ամերիկյան առողջության կենտրոն հիմնադրամի։ Կենտրոնում գործում է ռենտգեն ճառագայթային և ուլտրաձայնային հետազոտման, գինեկոլոգիայի, ուրոլոգիայի, ընտանեկան բժշկության, ոսկրային հյուսվածքի խտության որոշման բաժանմունքներ, դեղատուն և լաբորատորիա։ Շնորհիվ Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի թվայնացված մամոգրաֆը մեր համար այլևս երազանք չէ։ Այս կլինիկայում ստեղծված են լավագույն պայմանները ճշգրիտ ախտորոշում ունենալու և լավագույնս մարդուն սպասարկելու համար։ 2001-ին Հայաստանում առաջին անգամ սկսեց գործել PAP թեստի իրականացումը, որը արգանդիպարանոցի քաղցկեղի կանխարգելման ամենաարդյունավետ միջոցներից է։ 2006 թվականից առաջին անգամ կրկին շնորհիվ Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի Հայաստանում ներդրվեց օստեոպորոզի վաղ ախտորոշման և կոտրվածքների կանխարգելման ծրագիր։ Կենտրոնը ընդարձակել է նաև ռադիոլոգիական ծառայությունների ոլորտը, կազմակերպել ուրոլոգիական ծառայություն և սկսել շականակագեղձի քաղցկեղի սքրինինգ։ 2011 թվականից գործում է ուրոլոգիայի բաժանմունքը, որը մինչ օրը սպասարկել է 315 այցելու։ Այս կլինիկայում զբաղվում են նաև անպտող զույգերի բուժմամբ, արդեն բուժվել և բուժման շնորհիվ մայրացել է 97 կին։ Մոտ ապագայում պլանավորվում է ունենալ վիրահատարան, որտեղ կկատարվեն ոչ մեծ ծավալի վիրահատություններ և կտրամադրվի հետվիրահատական վերականգնողական ծառայություն, ինչպես նաև կգործի ատամնաբուժարան և սրտաբանի ծառայություն, իսկ շահագործման համար արդեն պատրաստ է կոնֆերենս դահլիճը։ Կենտրոնի բժիշկները վերապատրաստում են անցել Ամերիկայի Միացյալ Նահանգների և Եվրոպայի առաջատար կլինիկաներում։ Կենտրոնի մասնագետների համար յուրաքանչյուր հիվանդի ապաքինումը նոր նվաճում է և հպարտանալու առիթ։ Սեր և նվիրվածություն դեպի սեփական գործը, թերևս սա է Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի հաջողության հիմնական գաղտնիքը։